Սա մի խոսույթ է, որ հասկանալի է միջազգային հանրությանը եւ ավելի հասկանալի է դարձնում մեր նպատակները եւ Լեռնային Ղարաբաղի խնդրիությունը։ Բայց կա նաեւ մի կարեւոր արձանագրում, որ ցանկացած կարգավիճակ, որ իրապես երաշխավորում է Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունը, իրավունքները եւ ազատությունները պիտի լուծում համարվի մեզ համար։ Սա է իրականում այսօրվա հիմնական ասելիքը, սիրելի հայրենակիցներ, կամ ավելի ճիշտ այն, ինչ բխում է սրանից։ Իսկ այդ ասելիքը հետևյալն է, որ ամենևին էլ առաջին անգամ պիտի չհնչեցնեմ. Հայոց պետականության մեր նավը հայտնվել է Խռովահույս փոթորիկի հորձանուտում, որովհետև ըստ էության ամբողջ աշխարհն է հայտնվել Խռովահույս փոթորիկի հորձանուտում։ Այդ 21 թվականի հունվարին էր մեզ թվում, թե մենք ենք հայտնվել Խռովահույս փոթորիկի հորձանուտում, այդ էլ պարզվեց, կարելի էր կռահել, որ համաշխարհային փոթորիկ է սկսում մեզանով։ Դուք կարող եք տեսնել, որ ոչ մեծ, ոչ փոքր երկրների գոյությունը երաշխավորված չէ ցավոք, եւ միակ երաշխիքը, որ կարող է լինել պետության ու անվտանգության համար, համապարփակ խաղաղությունն է։ Ինչ է նշանակում համապարփակ խաղաղություն։ Դա այն է, երբ հարևանների հետ հարցերը լուծված են, կարգավորված են, սահմանները սահմանազատված են եւ սահմանագծված, խաղաղությունն էլ դե յուրե հաստատված։ Մենք հիմա փորձում ենք գնալ հենց այս ճանապարհով։ Կկարողանանք, կստացվի, ոչ ոք չի կարող երաշխավորել, որովհետև խաղաղությունը միակողմանի շարժում չէ, այլ համագործակցության արդյունք։ Մենք իլյուզաներ չունենք և տեսնում ենք, որ մեզ ոչնչացնելու ցանկություն ունեցողների թիվը մեծ է, ավելի մեծ, քան կարելի է ենթադրել։ Եվ խաղաղության օրակարգը մեզ ոչնչացնելու, աշխարհում գոյություն ունեցող ցանկությունները կառավարելու և չեզոքացնելու փորձ է։ Կրկին եմ ասում, ոչ ոք երաշխիք չի կարող տալ, որ խաղաղության օրակարգը հաջողություն կունենա։ Սա թե ներսում, թե դրսում, հայհոյանքներով, մեղադրանքներով, սպառնալիքներով, վտանգներով, կորուստներով ուղեկցվող ճանապարհ է մեզ համար։ Եվ մենք ունենք կամք, վճռականություն այս ճանապարհը անցնելու, չնայած այն բանին, որ ինչպես ասացի, հաջողության երաշխիք ոչ ոք չի կարող տալ։ Բայց մի բան հաստատ կարող եմ երաշխավորել, որ հակառակ ճանապարհը տանում է ոչ միայն Լեռնային Ղարաբաղի, այլև Հայաստանի կործանման։ Եվ մենք իհարկե սա թույլ տալ չենք կարող։ Եվ ուրեմն հայ ժողովրդին, Հայաստանի ժողովրդին կոչ եմ անում համախմբվել խաղաղության օրակարգի շուրջ, հայոց պետականության և նրա շահերի շուրջ, որովհետև չկա ավելի կարևոր ու բարձր բան, քան Հայաստանի Հանրապետությունը և նրա պետական շահերը։ Եվ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցեն մեր երեխաները, որ ապրելու են ազատ և երջանիկ Հայաստանում, փառք մեր նահատակներին։ Շնորհակալ եմ։